Շնորհակալության աղոթք եմ ուզում բարձրացնել մեր Աստծուն, Հայր Աստծուն և Հիսուս Քրիստոսին։ Հալելույա։ Իմ Աստված, երկնավոր Հայրն իմ, Հարուցյալ Սուրբ Հիսուս Քրիստոս, իմ Տեր ու իմ Փրկչի անունով, գալիս եմ քո սուրբ պատվական գահիդ առջևը գոհության աղոթքով։ Գոհանում եմ, իմ Աստված, ամեն բանի համար, ինչ որ ունեմ իմ կյանքի մեջ։ Գոհանում եմ իմ առողջության համար, հոգևոր և մարմնավոր։ Գոհանում եմ իմ ամեն ստացվածքների համար։ Գոհանում եմ, որ ինձ տվել ես աչքեր, որոնցով տեսնում եմ։ Գոհանում եմ, որ ինձ տվել ես ձեռքեր, որոնցով կարողանում եմ աշխատել։ Գոհանում եմ, որ ինձ տվել ես լսողություն, որ ես կարողանում եմ լսել բոլոր ձայները, հատկապես քո Սուրբ Հոգու ձայնը, Տեր։ Շնորհակալ եմ այդ երկրորդ լսողության համար, այդ հոգևոր լսողության համար, որ լսում եմ քո Սուրբ Հոգու ձայնը։ Շնորհակալ եմ, որ ինձ տվել ես խոնարհ սիրտ և հնազանդվող հոգի։ Գոհանում եմ, իմ Աստված, իմ զավակների համար, իմ թոռների համար։ Գոհանում եմ, Տեր, իմ աշխատանքի համար։ Գոհանում եմ այն ամեն բարի բաներով, ինչով որ շրջապատված եմ ես այս չար աշխարհի մեջ, Տեր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ամեն մեկի համար, ով որ լսում է հիմա այս աղոթքը, Տեր, և իրենց հոգիներով, իրենց սրտերով, իրենց խոնարհությամբ ասում են այո և ամեն այս գոհության աղոթքին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, Տեր իմ Աստված, այն բոլոր ճանապարհի համար, որով անցել եմ և անցնում եմ։ Շնորհակալ եմ, որ ինձ հետ ես իմ կյանքի բոլոր բնագավառներում, քո օրհնյալ Սուրբ Հոգու զորությամբ, օրհնությամբ և ներկայությամբ։ Փառք ու մեծարանք քեզ, Տեր ջան։ Շնորհակալ։